թե ինչ գործընթաց է իրականացնում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, որ ուղություններով մեզ կպատմի նախարար Նարեկ Մկրտչյանը, պարոն նախարար, համեցեք։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, նախ ես ներկայացնեմ, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը միասնական սոցիալական ծառայության գործընկերների հետ միասին այս օրերի ընթացքում կեցության առաջնային կարիքները բավարարելու գործընթացը, որ մեկնարկել է մեր մյուս գերատեսչության գործընկերների հետ միասին, դա իրականացնելու զուգահեռ նաև արդեն կարիքների համապարփակ գնահատման գործընթացն է սկսել։ Դուք ճիշտ եք, մենք գործարկել ենք e-soc.am էլեկտրոնային հարթակը, որտեղ որ կոչ էին կարել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, ուրեմն արձանագրելու այն առաջնային կարիքները, որոնք որ նրանք ունեն, և ուրախությամբ պետք է ասեմ, եթե առաջին օրերին մի քանի հարյուր էր այդ առաջնային ուրեմն կարիքները, որոնք որ արձանագրված էին այդ հարթակում, այժմ արդեն ավելի քան 52,000 ուրեմն կարիք կա արձանագրված։ Սա շատ կարևոր է, որովհետև սա սոցիալական աշխատողներին հնարավորություն է տալիս գնահատելու կարիքներ և համապարփակ լուծումներ առաջարկելու, որովհետև մենք պետք է արդեն անցում կատարենք առաջնային կարիքի գնահատման գործընթացից ավելի խորը սոցիալական դեպքի վարման, որպեսզի մենք հասկանանք, թե Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները ինչպիսի խնդիրներ ունեն, որովհետև առաջնային կարիքը, որը կարող է վերաբերվել հագուստի, սննդի կամ ինչ-ինչ ծառայությունների, դրանից բացի մենք պետք է հասկանանք, թե ավելի համապարփակ և խորը ինչպիսի սոցիալական կարիքներ կան, որ պետությունը պետք է բավարարի։ Այս առումով պետք է ասեմ, որ հետաքրքրությունը մեր ծրագրերի նկատմամբ, մեր վերջին հայտարարությունների նկատմամբ նույնպես մեծացել է Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայրենակիցների շրջանում, և ժամը 17:00-ի դրությամբ սպասարկվել է ավելի քան 25,000 զանգ 114 թեժգծին, որը որ մենք գործարկել ենք, և արտակարգ ռեժիմով, 24 ժամյա ռեժիմով թեժգիծը աշխատում է, և կրկին բոլոր այն հարցերը, որոնք որ վերաբերվում են սոցիալական ոլորտին, ուղղորդվում են, բավարարվում են, իսկ որոնք որ վերաբերվում են մեր մյուս գերատեսչությունների ոլորտներին, ուրեմն ուղղորդվում են համապատասխան գերատեսչություններ։ Այս աշխատանքներին ակտիվ ներգրավվածություն ունի նաև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից, տարբեր ուրեմն քաղաքներից և գյուղերից իրենց կամավոր աշխատանքի ցանկություն հայտնած մեր հայրենակիցները, և մենք մեր հարթակում էլեկտրոնային հարթակ գործարկեցինք կամավորության աշխատանքի համար, և 1200 շուրջ կամավորներ ցանկություն էին հայտնել, և նրանք ուղղորդվել են և ներգրավվել են ամենատարբեր աշխատանքների, սկսած Կորնիձոր, Գորիս, Վայք, ուրեմն կոորդինացիոն կայաններ, և այժմ շարունակում է 24 ժամյա ռեժիմով գործել Փարաքարի միասնական սոցիալական ծառայության կայանը, որտեղ որ մարդիկ կարողանում են ամենատարբեր ուրեմն սոցիալական աջակցության հնարավորություններից օգտվել, այնտեղ նաև շուրջօրյա բժշկական սպասարկում կա առողջապահության մեր գործընկերների կողմից ներդրված, և բոլոր այն մեր հայրենակիցները, որոնք որ ունեն կեցության խնդիր, կարող են այնտեղ մոտենալ, և այդ խնդիրներն ենք փորձում բավարարել մեր գործընկերների հետ միասին, տկեն, ինչպես նաև մենք փորձում ենք հաշվառման գործընթաց այնտեղ իրականացնել, այսինքն միգրացիայի ծառայության մեր գործընկերները այնտեղ նաև հաշվառում են իրականացնում, և ես ևս մեկ անգամ խնդրում և հորդորում եմ Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված մեր հայրենակիցներին շարունակել հաշվառման գործընթացը, որպեսզի մեզ համար ավելի հեշտ լինի ուրեմն իրականացնել միջնաժամկետ սոցիալական ծրագրեր, և այս առիթից օգտվելով ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն կամավորներին, որոնք որ պետական տարբեր գերատեսչությունների հետ միասին այս օրերին օգնում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր ուրեմն հայրենակիցներին, որպեսզի կարողանանք հնարավորինս արագ և օպերատիվ արձագանքել բոլոր այն խնդիրներին, որոնք որ նրանք ուրեմն կներկայացնեն մեզ։ Պարոն նախարար, մեկ կարևոր հարցի եմ ուզում անդրադառնալ, տեղյակ ենք, որ տեղափոխված անձանց մեջ կա որոշակի թվով մարդիկ, ովքեր ունեն սահմանափակ կարողություններ, կուզենայի ներկայացնեք, թե ինչ գործընթաց է տարվում այս անձանց շուրջ, առավելապես տարեց մարդիկ են, հաշմանդամություն ունեցող անձիկ են, և նաև
այն երեխաներին կուզենայի անդրադառնանք, որոնք այս պայդրությամբ ծնողական խնամքից զրկված են, գործընթացը ինչպես է իրականացվում։ Ինչպես արդեն ես նշեցի, կարիքի առաջնային ուրեմն գնահատումից հետո հիմա մենք արդեն ավելի շատ ժամանակ ունենք մեր միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոնների, մեր աշխատակիցների ուրեմն գործիքակազմերով, որը որ մենք ունենք ներդրված, ավելի խորը կարիք գնահատել հասկանալու համար, թե ինչպես կարող ենք մենք տարբեր խնդիրներին անդրադառնալ։ Դուք ճիշտ եք, մենք հիմա էլ հայտնաբերում ենք տարբեր կացարաններում միայնակ խնամքի կարիք ունեցող մեր հայրենակիցների, տարեցների և կազմակերպում ենք նրանց խնամքը համապատասխան հաստատություններում։ Այս պահի դրությամբ ավելի քան 250 խնամքի կարիք ունեցող միայնակ տարեցներ, որոնց շրջանում նաև կան հաշմանդամություն ունեցող ավագ սերնդի ներկայացուցիչներ, նրանք այս պահին խնամք են ստանում մեր տարբեր հաստատություններում, խնամքի հաստատություններում շուրջօրյա։ Նաև մենք այստեղ շատ կարևոր ուրեմն մի օղակ կա, որ ընդգծում ենք այդ օղակի կարևորությունը, դա մեր խնամքի կարիք ունեցող տարեցների առողջական խնդիրների ուրեմն լուծումն է, և մենք միջև խնամքի կենտրոն տեղափոխելը նախ տարբեր ուրեմն հիվանդանոցներում, որտեղ քանի որ նրանք գտնվում են Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում և տարբեր համայնքներում, եթե դեպքը մեզ հայտնի է դառնում, մենք նախ պետք է հասկանանք կա որոշակի առողջական խնդիր, թե ոչ, օրինակ այս պահի դրությամբ Մեծամորի հիվանդանոցում ավելի քան 30 առողջական տարբեր խնդիրներ ունեցող ավագ սերնդի ներկայացուցիչներ են գտնվում, և նրանց առողջական խնդիրները լուծելուց հետո մենք նրանց կտեղափոխենք մեր խնամքի հաստատություններ, որտեղ որ նրանք շուրջօրյա խնամք կստանան։ Ենթադրվում է, որ մեր այս սոցիալական աշխատանքի դեպքի վարման շրջանակներում ավելի քան 300 խնամքի կարիք ունեցող ավագ սերնդի ներկայացուցիչներ մենք կունենանք, բայց մենք մեր ենթակառուցվածքները անընդհատ բարելավում ենք, որպեսզի կարողանանք պատշաճ ծառայություններ մատուցել։ Դրան զուգահեռ, քանի որ մենք միշտ կապի մեջ ենք եղել նաև Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերների հետ և ունենք տեղեկատվություն, թե առանց ծնողական խնամքի մնացած քանի երեխաներ կան, ես արդեն առիթ եմ ունեցել նշելու, որ շուրջ 20 առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ նաև ուղղորդվել են մեր մյուս խնամքի հաստատություններ, որտեղ որ նաև կրթական գործընթացի մեջ են նրանք ներգրավված, բավականին ջերմ ընդունելության են բնականաբար արժանացել և աշխատակիցների, և այնտեղի մյուս մեր խնամյալ ուրեմն երեխաների կողմից, և մենք անընդհատ մեր ուշադրության կենտրոնում ենք պահում։ Երեխաների մասով էլ ունենք որոշակի դեպքեր, երբ որ տարբեր առողջական խնդիրների պատճառով գտնվում են մեր տարբեր հիվանդանոցներում, այսինքն այնտեղ էլ առողջական խնդիրների լուծումից հետո նրանք ուղղորդվեն համապատասխան խնամքի հաստատություններ։ Ունենք դեպքեր, երբ որ հաշմանդամության տարբեր խնդիրներ, հոգեկան առողջության հետ կարող են խնդիրներ ունենալ, կամ հոգեբուժական ծառայությունների անհրաժեշտություն ունենանք, դա էլ համապատասխանաբար ուղղորդվում է և հոգեբուժական ծառայություններ մատուցող կենտրոններ, ինչպես նաև ուրեմն մտավոր խնդիրներ որոշակի ունեցող անձանց խնամքի հաստատություններ։ Այս պահին նաև մենք ունենք հայրենակիցներ, որոնք որ գտնվում են հոգեկան առողջություն ունեցող մարդկանց ձորակ խնամքի կենտրոնում։ Պարոն նախարար, եւս մեկ հարց։ Մեր նախորդ միացումների ընթացքում արդեն իսկ նշել ենք, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության Work for All GTM կայքը, որը մշտապես առաջարկել է թափուր աշխատատեղեր, այս պահին կարող է ծառայել նաեւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց, եւ կայքում շուրջ 4500 թափուր աշխատատեղ կա։ Կուզենայի ճշտել, թե արդյոք այս օրերի ընթացքում արդեն ունենք դեպքեր, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից ուղղորդվել կամ ուղեգրվել են դեպի աշխատավայրեր, արդյոք այն անձանց տիպը, որոնք աշխատանք են փնտրում, տեսակարար կշիռ է կազմում այս փուլում, թե դեռևս այդ խնդրին չենք բախվել։ Քանի որ մենք հայտարարել ենք, որ մեր ծրագրերը պետք է ունենան կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ տրամաբանություն, մենք միջնաժամկետում ծրագրել ենք ունենալու զբաղվածության և աշխատանքի ծրագրեր մեր հայրենակիցների համար, որոնք որ բռնի տեղահանվել են Լեռնային Ղարաբաղից, բայց կարող եմ ասել ուրախությամբ, որ արդեն և բավական դրական դինամիկա կա մեր հայրենակիցների շրջանում, որոնք որ փորձում են իրենք քայլ անել, դիմելու պետությանը, կառավարությանը իրենց ապահովելու աշխատանքով։ Դուք ճիշտ եք, որ Work for All հարթակում մենք ունենք
բաց 4500, ավելի քան 4500 աշխատատեղեր, որոնք որ կարող ենք առաջարկել մեր հայրենակիցներին, այսինքն նրանք իրենք էլ կարող են մտնել եւ այնտեղ ծանոթանալ այդ առաջարկներին։ Դրան զուգահեռ մենք ակտիվ արդեն հանդիպումների շարք ենք սկսել տարբեր մասնավոր կազմակերպությունների հետ, բիզնես կորպորացիաների, ուրեմն առևտրի պալատների հետ, որոնց հետ շուտով կմշակենք մեխանիզմ, որպեսզի կարողանանք շատ օպերատիվ մեր հարթակների միջոցով եւ մեր միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների միջոցով առաջարկել աշխատանքներ։ Ուրախացնող փաստը այն է, որ մենք արդեն ունենք կոնկրետ դիմումներ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների կողմից աշխատանքի տեղավորման նպատակով եւ ունենք արդեն ուղեգրված հայրենակիցներ, որոնք որ կոնկրետ խորհրդատվություն են ստացել միասնական սոցիալական ծառայության տարբեր տարածքային կենտրոնների կողմից եւ ուղեգրով գնացել են աշխատանքի եւ ունենք արդեն մարդիկ, որոնք որ ընդունվել են աշխատանքի։ Դա վերաբերվում է տարբեր միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ, սկսած Շիրակի մարզ, վերջացրած Արարատ, Արագածոտն եւ տարբեր, այսինքն 40 տարածքային կենտրոն ունենք, որոնք որ արտակարգ ռեժիմով աշխատում են, նաև արդեն մենք ուրեմն առաջնային կարիքի գնահատումից անցնում ենք կատարել ավելի խորը դեպքի վարում, հասկանալու համար, թե ընտանիքի անդամը ինչ հմտություններ ունի, ինչ գիտելիքներ ունի, եւ սկսում ենք առաջարկել, կազմակերպել հանդիպում գործատուի եւ նրանց միջեւ, եւ շատ լավ է, որ կա նաեւ քայլ մեր հայրենակիցների կողմից դիմել եւ ստանալ խորհրդատվություն աշխատանքի անցնելու նպատակով։ Պարոն նախարար, եւս մեկ հարց, գիտեմ, որ նախարարությունը մեկ հարթակով էլ նաեւ ծառայությունների քարտեզագրում էր իրականացնում եւ առավել քան 230 կազմակերպություն արդեն իսկ դիմել էր։ Ինչ առաջարկներով է, ինչ է սա ենթադրում եւ ինչպիսի վերլուծություն է իրականացրել նախարարությունը այս ուղղությամբ։ Շնորհակալություն, խոսքը գնում է սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզի մասին։ Ժամը 17-ի դրությամբ թիվը մեծացել է, այս պահի դրությամբ 250 կազմակերպություն են ներկայացրել իրենց պատրաստակամությունը եւ իրենց ուրեմն հնարավորությունները աջակցելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցներին, այսինքն այստեղ կարող են լինել հասարակական կազմակերպություններ, հիմնադրամներ, միջազգային կազմակերպություններ, որոնք որ գործում են Հայաստանում, եւ իրենք այնտեղ քարտեզագրում են, թե ինչ հնարավորություններ ունեն, այդ ռեսուրսները Հայաստանի Հանրապետության որ տարածքներում են գտնվում, ինչ ծառայությունների տեսքով, եւ այդ քարտեզագրման էլեկտրոնային հարթակին հասանելիություն ունեն մեր մարզպետարանները, միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնները, տեղական ինքնակառավարման մարմինները, եւ մենք կազմակերպում ենք, որպեսզի այն կարիքները, որոնք որ արձանագրվել էին առաջնային կարիքի հարթակում, որ ավելի քան 52,000 կարիք է այս պահին արձանագրված, փորձում ենք ուղղորդել նաև բավարարելու համար այդ կարիքները, եւ սա շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ այստեղ ցանկանայի ընդգծել կոլեկտիվ պատասխանատվության սկզբունքը։ Մի կողմից մենք ունենք անհատներ, որոնք որ ցանկանում են ներգրավել այս կամ այն աշխատանքում, կամավորության աշխատանքի տեսքով, մյուս կողմից ունենք կազմակերպություններ, որոնք իրենց սոցիալական պատասխանատվության սկզբունքից ելնելով նույնպես կամավորագրվել են աջակցելու համար Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին, եւ չնայած այն մեր հայտարարություններին, որ ըստ էության կառավարությունը ունի բավարար ռեսուրսներ, որպեսզի կարողանա մեր հայրենակիցներին աջակցել, բայց այնուամենայնիվ մենք գործարկեցինք այս հարթակը, որպեսզի բոլոր այդ ցանկությունները համակարգված եւ արդյունավետ ուղղորդենք, որպեսզի դա ծառայի իր նպատակին։ Շնորհակալություն, եւ կարևոր մեկ արձանագրում, որ հասարակության տարբեր մակարդակներում, ինչպես նախարարը նշեց, անհատների մակարդակում, կամավորագրում, կազմակերպությունների կողմից շատ արագ արձագանքում, որպեսզի ծառայությունները հասանելի դառնան եւ նաեւ պետության հետ փոխգործակցությունը ավելի ճկուն ստացվի, չբացառենք նաեւ այն անձանց, ովքեր վերջին օրերին փորձում են աջակցություն ցուցաբերել, այս դեպքում արդեն ֆինանսական օժանդակության տեսքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց։ Ես հիշեցնեմ, որ այս առումով ֆինանսների նախարարությունը գանձապետական հաշիվ է բացել, որտեղ կարող եք դուք ձեր փոխանցումներն իրականացնել ցանկացած տարաժիթով, եւ այս դեպքում այդ փոխանցված գումարը իրապես կծառայի նպատակին։ Ես հիշեցնեմ այս պահին գանձապետական հաշվի համարի
թվերը, որը ձեզ համար նաև հասանելիություն կապահովի, եւ այսպես 9000527262 սա հաշվեհամարն է, որով կարող եք կատարել ձեր փոխանցումները։ Նաև ես ուզում եմ եւս մեկ անգամ եզրափակելով մեր այսօրվա միացումը հիշեցնել այն քայլերի հաջորդականությունը, որն անհրաժեշտ է կատարել 100,000-ական դրամերը ստանալու համար։ Տեղեկացնեմ, որ այն անձինք, ովքեր ունեն բանկային քարտային հաշիվներ, իսկ նախորային կենտրոնական բանկի ներկայացուցիչը նշեց, որ բավականին մեծ թիվ են կազմում, նրանք որևէ գործառույթ իրականացնելու չունեն, քանի որ կենտրոնական բանկի եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության փոխգործակցության արդյունքում այդ տվյալները կփոխանցվեն։ Այն անձինք, որոնք չունեն հաշվեհամարներ, պետք է մոտակա բանկում բացեն քարտային հաշիվ, եւ այդ հաշվեհամարը եւս կփոխանցվի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ Անչափահաս երեխաների պարագայում մայրը պետք է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համապատասխան հարթակում երեխային կցիրեն, որպեսզի այդ գումարը փոխանցվի ծնողներից մոր հաշվեհամարին։ Եթե որևէ դժվարություն այնուամենայնիվ կառաջանա օնլայն հարթակում, ապա կարող են մոտենալ մոտակա միասնական սոցիալական ծառայության կենտրոն եւ կամավորները այս դեպքում կօգնեն այդ հարթակում լրացում կատարել։ Եվ վերջում նշենք, որ այն անձինք, որոնք ունեն առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն, նաեւ 75 տարեկից ավելի բարձր տարիքի ունեցող անձանց համար, այս գումարները հասանելի կդառնան Հայ Փոստի միջոցով։ Ես այս պահին այս տվյալները արդեն իսկ փոխանցեցի ձեզ, վերջում իսկ նշեմ, որ 94,724, այսինքն շուրջ 95%, որը կարծում եմ պարոնախար այս պայդրության բավականին լավ ցուցանիշ է։ Հիշեցնեմ, որ ժամանակների բռնի տեղահանվածների պարագայում մենք ցուցանիշի ավելացում չունենք, 100,625 անձ է այսօր հատել Հայաստանի սահմանը, իսկ մենք նոր ութ արմացված տվյալներով կապի դուրս կգանք վաղը ժամը 12-ին։